Ei, Davrosnel veron kur hajmë çuçakin mesh kan, çe kur ka pas çelik të remontimit. Edhe un kijen kenen e nus tavas poko, kiçe. Bas mec gorzera, mirë e kaurman, erku Davrosnel vera shat mec sumaje, por amar et bana yek çenin, en diskutende. Bas harçı di voroshvi de Davros kandin di tezaş. Ale çite remont. Yete tezaşin ne mezde kankaver. Yete di kandin in vakti medatçek dişti. Շենքը ավարինի վիճակի մեջ է, ծնողներս պահանջում ենք, որ նայեն, այսինքն մեր վերադաս ընկերությունը նայի շենքի վիճակը, թե հնարավոր է նոր շենք շինելու կամ նեղածը վերանորոգելու նորմալ վիճակը ստեղծի ուսումնառությունը ժողովրդին, այսինքն անվտանգ ապահովելու համար։ Իսկ ձեր դպրոցը եւ ունենք նաեւ երկու դպրոց, քանի որ պահանջեքը շատ գլոբալ պրոյեկտ է, տրված է MGF-ին, MGF-ը կոչվի մունիցիպալ զարգացման ֆոնդ, մունիցիպալ զարգացման ֆոնդին է տրված ձեր դպրոցը։ Ես այսօր կանգնած խոսա MGF-ին ներկայացուցիչների հետ եւ ինձ տվեցին այսպես ինֆորմացիա, որ մինչև մայիսի վերջ, հալա հայմի տենդերը չեն հայտարարել, իրենք կհայտարարեն, ուրեմն պրոյեկտի դոկումենտացիայի տենդեր, հաղթողը գուքա դպրոց, տնորենի հետ միասին նորից ուսումնասիրել դպրոցի վիճակը, դրված է ձեր դպրոցը որպես ռեաբիլիտացիոն դպրոց, ռեաբիլիտացիան, այսինքն նոր կառույց չէ, ռեաբիլիտացիա դեռ, բայց պրոյեկտիրով չի գուքա այն ամառ ներկայացուցիչը ցավ, նոր կորոշի թե արդյունավետ է թե չէ ռեաբիլիտացիային, ել կարող է պատահել ռեաբիլիտացիային ավելի շատ փող պահանջվի, քան թեզաշինելը, լավ է թեզաշինվի, քան ռեաբիլիտացիային։ Մեր խնդրանքը, որ միջամտեք, որպեսզի մեզ հարցին լուծում դա։ Այդ հարցին լուծումը արդեն դարված է, կամ դպրոցը ռեաբիլիտացիա կերնի, կամ կկառուցվի այս տարի։